Հունիսի 20-ը Միացյալ Ազգերի կազմակերպությունը նշում է որպես փախստականների միջազգային օր։ Փախստականներն այսօր հատկապես արևմտյան աշխարհում համարվում են թիվ 1 խնդիրներից մեկը։ Գործազրկությունից եւ քաղաքակրթական բախումից բացի, փախստականների հոսքը կարող է հանգեցնել հասարակական կառուցվածքի քայքայման։ Աշխարհում փախստականների թվի վերաբերյալ պաշտոնական ճշգրիտ հաշվարկներ չկան։ Ոչ պաշտոնական հաշվարկներով նրանց մոտավոր թիվն ավելի քան 100 միլիոն է։ Թեև գրեթե չի բարձրաձայնվում, բայց փախստականները, որոնք փորձում են հիմնավորվել նոր երկրում, տնտեսական և մշակութային նոր լիցք են հաղորդում։ Ավելի էժան, երկար ու ջանասիրաբար են աշխատում, նոր հնարքներ ու մեթոդներ են կիրառում, տնտեսությունից սկսած մինչև մետրոյում երկելը։ Հայերիս համար փախստականի կարգավիճակը նորություն չէ։ Ավելին, Միացյալ Ազգերի կազմակերպությանը նախորդած Ազգերի լիգան առաջիներից մեկը հենց հայերին շնորհեց հատուկ կարգավիճակ, որը ներկայիս փախստականի նախատիպն էր։ Այնտեղ աշարժվելու իրավունք էր շնորհում Նանսենյան անձնագրերով։ Պատմագրությունը հիշում է, որ եվրոպական, ասիական երկրները հարավային ու հյուսիսային Կովկասը ողողված էին հայ գաղթականությամբ։ Սանյոր դարավերջը եւս հայ փախստականների ալիքով առանձնացավ։ Մի քանի 100,000 մարդ ցեղասպանությունից մազապուրս դուրս եկավ Ադրբեջանից։ Ըստ էության, Արցախյան հակամարտության ամենից ուժեղ կողմը հենց Ադրբեջանը բնակայությունն էր, որը կորցրեց ամեն ինչ եւ օբյեկտիվ ու սուբյեկտիվ պատճառներով էլ չկարողացավ Հայաստանում լիարժեքորեն հաստատվել։ Մենք էլ ատում պետք, մենք էլ որտենց էլ մեռածների համար շատ են խոսում, շատ են մտածում։ Ավելացի Թուրքիան մեզ բանել, քաղաքային Հայաստան։ Հետագա տարիներին եւս եղան հայ փախստականներ, մի մասը Հայաստանից հեռացավ եւ որպես փախստական հանձնվեց հիմնականում արևմտյան երկրներում, մյուս մասը մերձավոր արևելքից, Իրանից, Իրաքից ու Սիրիայից եկավ Հայաստան կամ գնաց ուրիշ երրորդ երկրներ։ Հոգնեցի ես ամեն ինչից, էլ չդիմացա, ես որ Իրաքում լավագույն դպրոց եմ գնացել, բարձրագույն դպրոց եմ գնացել, միշտ գերազանցիկ եմ եղել։ Փախստականության խնդիրը շարունակում է ակտուալ մնալ հայերիս համար։ Մերձավոր արևելքում հետս հետե թեժացող իրավիճակը հուշում է, որ հայ փախստականներ առաջիկայում եւս լինել են հուսալ աղոթելուց բացի անհրաժեշտ է պատրաստ լինել նորալիքին։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։